Արտահերոստանգերության եթերում բազմակետ հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Այսօր մենք կխոսենք գյուղապահովագրության մասին, որը նոր է ներդրվել Հայաստանում եւ Արմավիրի մարզում, վերջերս նաեւ ներկայացվեց ծրագրի մանրամասները Արմավիրի մարզպետարանում, եւ այս թեմայով մենք կխոսենք Արմավիրի մարզպետարանի գյուղատնտեսության եւ բնապահպանության վարչության պետ Արթուր Այվազյանի եւ Նալբանդյան համայնքի ղեկավար Գրիգոր Մկրտչյանի հետ։ Բարև ձեզ, հարգելի հյուրեր, շնորհակալություն հյուրընկալվելու համար, եւ առաջին հարցը, որն ուզում եմ ուղղել պարոն Այվազյան ձեզ, նախ մի քանի խոսքով ներկայացնենք ինչ է առաջարկում ապահովագրողը եւ ինչ է նշանակում գյուղապահովագրությունը ընդհանրապես։ Նախ նշեմ, որ ինչպես գիտեք, որ հիմնական 4 տարի մարզի գյուղատնտեսությունը մեծ վնասներ է կրում բնածին աղետերից, կարկտահարություն, ցրտահարություն, ջրհեղեղ, այս ոչ բոլոր ցանկը, որ գրեթե յուրաքանչյուր տարի մարզը վնասներ է կրում։ Ու նշեմ, որ վերջին 5 տարիների ընթացքում մարզում բնածին աղետների հասված վնասները կազմել է 3-ից մինչև 5 միլիարդ դրամ։ Այս բնակավարում մարզի լուծում մենք տեսնում ենք ապահովագրական համակարգի ներդրման միջոցով։ Եթե նախորդ տարիներին պետությունը կարողանում էր փոքրաթիվ բուժադակության ծրագրերով հարցը լուծել, մասնավորապես օժանդակում էին գյուղացական տեսություններին հողի հարկի, ջրի վարձի 50%-ի վճարման տեսքով, բայց դա բնականաբար հարցը չէր լուծում։ Եվ մենք հույս կապում ենք ապահովագրական համակարգի հետ։ Մի 3 տարի առաջ մենք ապահովագրական համակարգի ներդրումը կհամարեինք անհնար բան, բայց Փառք Աստծո արդեն գալուխ տարվանից այն իրագործել է հանրապետություն 6 մարզերում, այդ թվում պիլոտային ծրագիրը իրականացվում է նաև մեր մարզում։ Ուրեմն ապահովագրվելու են 2 կուլտուրաները, ուրեմն Ծիրանենին եւ Խաղողը։ Կարկտահարության ապահովագրումը տեղի է լինելու 6 մարզերում, իսկ ծրտահարության ապահովագրություն լինելու է 2 մարզում՝ Արարատի եւ Արմավիրի մարզերում։ Ապահովագրական ընկերությունները առաջարկում են այս փուլում, որպեսզի ապահովագրեն ֆերմերի կատարված արտադրական ծախսերը։ Այս նպատակը դա է, ու դա կապված է ոչ, ուրեմն այս փուլում ապահովագրվում են արտադրական ծախսերը, որի համար ուրեմն ապահովագրական ընկերությունները 2 կուլտուրաների համար առաջարկում են 5 մակարդակներ։ Ծիրանի դեպքում սկսում է 400,000-ից եւ ավարտում 1,200,000 դրամով, իսկ Խաղողի համար սկսում է 750,000-ից մինչեւ 1,800,000 դրամ։ Ահա այս ուրեմն մակարդակների ընտրությունից է կապված, թե ֆերմերը ինչպիսի ապահովագրական վճար պետք է վճարի եւ աղետի դեպքում ինչպիսի հատուցում պետք է ստանա։ Դրանք ո՞ր մակարդակներն են՝ ծրտահարություն, կարկտահարություն։ Եվ ծրտահարության եւ կարկտահարության համար այս կուլտուրաների համար նույն շեմերն են ընդդված։ Ապահովագրական վճարի կարգը որոշելու համար պետք է ունենալ ձեռքի տակ մշակաբույսի տեսակը, պետք է իմանալ ռիսկի տեսակը, կարկուտը թե ծրտահարություն է, հողատարածքի չափը, բնականաբար կա դա արդեն, ապահովագրական ծածկույթը, ես նշեցի այդ խոսքը 5 մակարդակների վերաբերյալ, թե որն է ընտրում ֆերմերը, ռիսկային գոտին, այս ռիսկային գոտու վերաբերյալ տվյալներ ուրեմն տրամադրում է Հայ Հիդրոմետ ծառայությունը իր նախորդ տարիների կարկտահարության հաճախականությունից ելնելով, այս մակարդակը արտահայտում է տոկոսային հարաբերությամբ եւ յուրաքանչյուր համայնք ունի իր տոկոսային գործակիցը եւ սուբսիդավորման չափը, որը սուբսիդավորվում է պետության կողմից։ Միաժամանակ նշեմ միանգամից, որ կարկտահարության դեպքում պետությունը սուբսիդավորում է ապահովագրական վճարի 50%-ը, իսկ ծրտահարության դեպքում ապահովագրական վճարի 60%-ը։ Իսկ եթե ֆերմերը ցանկանում է իր հողատարածությունը ապահովագրել եւ կարկուտի եւ ծրտահարության դեպքում, ապա ընդհանուր ապահովագրական վճարը զեղչվում է նույնպես 10%-ով։ Հիմա մի հատ օրինակ ես կարող եմ բերել, թե որպեսզի հասկանալի լինի, ընդունենք Գեղամը Հացիկ գյուղում ունի 0.5 հեկտար Ծիրանենի ագի։ Ուրեմն ապահովագրելու ժամանակ նա ընտրել է 800,000-ի շեմը։ Իր ապահովագրական վճարը հաշվում է 800,000 անգամ, քանի որ կես հեկտար է 0.5 եւ բազմապատկած
ռիսկային գոտի ես որ նշեցի տոկոսային հարաբերությամբ բացի գյուղի համար այն կազմում է 6.8%. Այսինքն Գեղամբի ապոկրական արժեքը կազմում է 27200 դրամ, որից 50% պետությունը սուբսիդավորում է, արդյունքում Գեղամը պետք է վճարի ընդհանրապես 13600 դրամ։ Այսինքն Հացի գյուղում կես հեկտար ծիրանենին 800000 ապոկրական ծածկույթի ընտրման դեպքում ապոկրական վճարը կազմում է ընդհանրապես 13600 դրամ։ Դե եթե հաշվարկն էլ կատարենք մի անգամից նաև, ուրեմն միջև այդ հաշվարկը կատարել, ասեմ, որ գոյություն ունի նաև չփոխատուցվող գումար, որը կազմում է ապոկրական վճարի 10%-ը։ Եթե Գեղամի այգին 05 հեկտարեր 800000-ի շեմներ ընտրե, իր ծածկույթը կազմում է 400000։ 400000-ի 10%-ը կազմում է առանց 40000։ 40000-ը համարվում է չհատուցվող գումար։ Եթե կարկտահարություն տեղի ունենա, ընդունենք 50%-ի չափով, ուրեմն 400000-ի 50%-ը կազմի 200000, 200000-ից առանց 40000 դրամ կկազմի 160000 դրամ։ Այսինքն Գեղամը վճարես 13600 դրամ, 50% կարկտահարության աշճարի կարկտահարության դեպքում կստանա 160000 դրամ փոխադրություն։ Այս դեպքում 200000-ից էլ է հանվում 40000 ընդհանուր գումարի 10%-ն է հանվում։ Հա, եթե տեսնում, եթե կես հեկտարը դրամ արա, եթե 1 հեկտարը 800000-ն է, դրա 10%-ը կազմի 80000 արդեն։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան, ինչ կարծիք եք այս ապահովագրության ներդրման, սա կարող է օգնել գյուղացիական տնտեսություններին, թե ոչ։ Իհարկե։ Մոտավորապես հասցեցիք եւ հասկացաք, հա։ Ժողովուրդը այդ մասին արդեն սկսել է խոսել ու խոսելու ժամանակ ուշադրի լսում եմ բոլորի կարծիքը։ Նույն ավտոմեքենաների ապահովագրական այն սկզբի տարիները, որ սկսեցին մեքենաները ապահովագրելու, մի մասը ասում էր ոչ, մի մասը այո, բայց մենք տեսնում ենք, եթե մեքենաները վթարվում էին ու վեճի առիթ էր դառնում, նույնիսկ մարդիկ վարկեր էին վերցնում մեքենաները վերանորոգելու համար եւ այլ եւ այլ, հիմա որ մեքենան խփում են ապահովագրած, վթարված մեքենայի կողքը կանգնած, երկուսն էլ անեկդոտ են պատմում, մինչև ապահովագրական ընկերությունը գա այս հարցերը կարգավորի։ Հիմա նույնը այս տարբերակն է։ Չէ, բայց նրանք տարբեր են, որովհետև մեքենայի դեպքում ապահովագրական ընկերությունը փոխհատուցում ամբողջական ծախսերը, բայց գյուղացիական տնտեսությունների դեպքում չնայած կատարված ծախսերը փոխհատուցվում են, հա, եթե ես ճիշտ եմ հասկանում, պարոն Այվազյանը գուցե ինձ կուղի, բայց չի հատուցվում արդեն այն եկամուտ ակնկալվող, որով պետք է այդ ընտանիքը գոյատևեր ամբողջ տարվա ընթացքում։ Ընթացքում դրանք բոլորը կարգավորվող հարցեր են, բայց մենք տեսել ենք, թե աղետի ժամանակ ամբողջ ժողովուրդը ոնց են հավաքվում ու որ գիտեն արդեն խնդիր ունեն հացի, որ մարդը իր ընտանիքում չի կարողանում արդեն կարգավորի հետ նույնիսկ հացի հարցը, որովհետև իր ամբողջ ընտանիքի եկամուտը դրել է սպասումը ու մի րոպեում հավասարվում է զրոյի։ Հիմա գոնե ծախսերի հետ վերադարձնի, որովհետև մարդը գյուղվարկերի հարցն է լուծվում, վարկեն վերցրել, աշխատանքներ են կատարել։ Այդ պրոցեսն ամենադժվարը, որ մարդը արդեն վարկով, թե իր սեփական գումարով ծախսը արի, գոնե այդ ծախսը հետ բերի, նոր դրանից հետո տեսնի ինչ կարա։ Պարոն Այվազյան, ճիշտ եմ հասկանում, եկամուտը որպես այդպիսին մոտավորապես չի ապահովագրվում, միայն ծախսային մասն է ապահովագրվում։ Գիտեք, մանրամասն մի երկու հա, իհարկե, իհարկե, շատ մասին ուրդու ձեր հարցին ես շատ լավ։ Ես քանի որ հասկանալով սրա կարևորությունը եւ օգտվելով արտիստ նաեւ ուզում եմ 1-2 տեղեկատվական նորություններ ասել եւ կոչանել մեր գյուղացիներին, որպեսզի ակտիվ մասնակցեն եւ ապահովագրեն իրենց հողատարությունները։ Ես նշեմ, որ ուրեմն այս պահին սկսել է գործել 3 ապահովագրական ընկերությունները իրականացնելու այդ գործտեղությունը, դա Ռոսգոստրախ Արմենիանը, Ինգո Արմենիան եւ Սիլ Ինշուրանսը։ Անհրաժեշտ է հաճախել նշված կազմակերպություններ, ձեռքի տակ ունենալ անձնակիրը, ունենալ հողի սեփականության վկայականը եւ համապատասխան հայտ ներկայացնել այդ ընկերությունը ապահովագրելու համար եւ անմիջապես գործընթացը կսկսվի։ Այո, արդեն դիմողներ եղան, ես այսօր ճշտել եմ Ռոսգոստրախ ընկերությունից, արդեն 5 հոգի հայտ են ներկայացրել ապահովագրություն իրականացնելու համար։ Ապահովագրելուց հետո, եթե ուրեմն տեղի ունենում բնածին աղետը, առաջի քայլը սա է լինելու, որ գյուղացին պետք է միացնի իր հողամասը, համոզվի, տեսնե, որ այդ աղետներից վնասվել է իր հողատարարությունը, այնուհետև 48 ժամվա ընթացքում պետք է տեղակ պահվի ապահովական
ընկերության մասնագետներին, որպեսզի նրանք հաճախեն եւ կատարեն համապատասխան հետազոտություններ։ Ուրեմն այդ մասնագետներն ասում են վերապատրաստում անցած եւ համապատասխան լիցենզիա ստացած մասնագետներն, որոնք տիրապետում են այդ վերլուծությանը։ Մի քիչ էլ կմանրամասնեք, ինչ չափանիշներով են որոշվելու, ասենք, այդ գրած վնասները, ինչ հաշվարկներ են տեղի ունենում։ Ուրեմն դա այդ վնասները հաշվարկելու են կախված թե, ասենք, ինչ սեզոնում է տեղի ունենում այդ բնածին աղետը։ Եթե այն տեղի է ունենում ծաղկման շրջանում կամ բերքի սկզբնական ձևավորման շրջանում, ապա նրանք հաշվարկում են փաստացի վերքատվությունը, համեմատում են միջինացված տվյալների հետ և որոշում են վնասի աշճանը։ Եթե տեղի է ունեցել բերքի ձևավորման և ասոնացման ընթացքում ընդունում են կարգտահարությունը, արդեն հաշվում են առողջ մնացած պտուղները և համեմատում են միջին բերքատվության հետ։ Ես ասում եմ, որ նաև միջին բերքատվությունները իրանք հաշվի են առնում նաև մի շարք պայմաններ։ Առաջինը հիմնական բուսաձևային առանձնահատկությունները, որտեղ ծիրանենին կարող ունենի մի քանի տեսակներ, խաղող ունի մի քանի տեսակներ։ Այդ առանձնահատկությունները կլիմայական ռեգիոնալ պայմանները, ցանկացած համայնք եւ ռեգիոն իր պայմաններն ունի, այգու տարիքը, տնկման սխեման, պտղի միջին քաշը։ Այս տվյալներով իրանք որոշում են միջինացված ուսանիշները և համապատասխան են կատարում որոշելով, թե ինչ աշճան է վնասվել։ Ուրեմն առաջի անգամվա այդ կատարվում է անվճար, իսկ եթե ֆերմերը համաձայն չի գնահատման արդյունքների հետ, ապա կարող է պատվել երկրորդ փորձագնությունը, բայց այդ դեպքում արդեն ծախսելու փոխհատուցումը ինքը պիտի կատարի։ Ինչու են ընտրվել հենց այս երկու տեսակները, հա, ինչ չափորոշիչներով են ընտրվել։ Հիմնական այս 6 մարզերը, որ պիլոտային ծրագրեր ընդառնում են, հիմնական ակտուալ կուլտուրաները, հիմնական տարածությունների զբաղվածության մեծ մասը զբաղեցրել են այս երկու կուլտուրաները, ծիրանենին և խաղողենին, բայց ես համոզված եմ, որ հետագա տարիներին իրանց հավաստմամբ նաև լրացուցիչ նոր կուլտուրաներ են ընդգրկվելու, որպեսզի մենք հնարավորություն ունենանք ավելի շատ կուլտուրաներ, ինչու՞ չէ, նաև մի քանի տարի հետո բոլոր կուլտուրաների գծով իրականացնել ապահովագրություն։ Այո, օրինակ մեր նախորդ հաղորդման ժամանակ պարոն Մկրտչյանը նշեց, որ խաղողի սեղանի տեսակը չի վաճառվում և փաստորեն մարդիկ ստիպված մթերել են տեխնիկական սորտի խաղողի գնով ու գործարաններին։ Եթե ապահովագրությունը, այսպես ասած, լիարժեք սկսեց գործել, հա, մտավ արդեն գյուղացիական տնտեսությունների առօրյա, այս դեպքում հնարավոր է, որ նաև այս ռիսկերը հաշվարկի, ոչ միայն բնական աղետներ, այլ նաև իրացման խնդիր եւ այլն։ Ընթացքում աշխատանքը ցույց կտա, բայց նման փորձեր կան։ Օրինակ, ես գիտեմ ապահովագրական ուղղություններ, որ եթե դու մեքենայով գյուղատեսական մթերքը տեղափոխում ես տվյալ տարածքի տվյալ քաղաքը վաճառելու համար, ապահովագրում են միանշանակ։ Նույնն էլ այդ ընթացքում աշխատանքի ժամանակ նոր կանոնադրություններ, դրանք ապահովագրական ընկերության որոշելու հարցերն են ավելի շատ։ Պարոն Այվազյան, այնուամենայնիվ գյուղացիական այսպես ասած համայնքների կամ գյուղացիների միջև չեն լինի վեճեր, ինչու հենց այս տեսակները, կամ որովհետև մեր մոտ համայնքները, ինչքան հասկանում եմ, ամեն համայնք ունի մշակության իր տեսակը, հա, մի համայնքում խաղողն է ավելի շատ մշակվում, մի համայնքում ծիրանը, մյուսում, չգիտեմ, դեղցը կամ սալորը։ Սա պիլոտային ծրագիր է ու ընդգրկված ու ճիշտ է ընտրված, օրինակ մեր մարզի համար, համահունչ է մեր մարզի անդին, որ այս երկու կուլտուրաները մեր համահունչ են մեր համար։ Օրինակ մեր, եթե մենք ունենք պտուղ 9000 հեկտար, արդեն 5500 հեկտարը մենակ ծիրանենի այգիներն են։ Նաեւ ճիշտ է ընտրված իմ կարծիքով, բայց մենք ցանկանայինք, որ հաջորդ տարիներին բնականաբար նոր կուլտուրաներ ավելանային այս ցանկում։ Նախատը աշխատանքները իրականացում, ինչքան գիտեմ, խնձորենու համար, դեղցենու համար, հաշանաբար նոր կուլտուրաներ կընդգրկվեն սրտակ։ Հիմա դիտենք մի տեսանյութ, որից հետո կշարունակենք։ Արմավիրի եւ Արարատի մարզի գյուղացիական տնտեսությունները արդեն կարող են օգտվել գյուղատնտեսական ապահովագրությունից։ Առայժմ կապահովագրվի խաղողը, դեղցը, ծիրանը եւ մի քանի մշակաբույս։ Մինչեւ 2023 թվականը ծրագրի ղեկավարները հույս ունեն, որ ապահովագրման ենթակա կլինի գրեթե բոլոր մշակաբույսերը։ Այս մասին այսօր Արմավիրի մարզպետարանում ներկայացրեց գյուղատնտեսության ապահովագրողների ազգային գործակալության փոխտնօրեն Նարեկ Հովակիմյանը։ Դեղցը, խնձոր և հացահատիկային մշակաբույսերն են դրան, բայց ինքը մշակման փուլումը որոշակի բաներ կարող են փոխվել, որոշակի բաներ կարող են ավելանալ, հարաբերական լավագույն խորհրդատներին նույնպես կարելի է դառնալ ֆինանսավորման,
Եվ մենք ունենք պայմանագիր համաձայն, որի 10 հնական մշակաբույսերը ամբողջ մարզերով եւ ֆիսկերով պետք է ծածկվեն։ Հովակիմյանը ներկայացրեց նաև ըստ մշակաբույսերի ապահովագրման ձևի, չափի ու կարգի մասին, որքան պետք է վճարի գյուղացիական տնտեսությունը 1 հեկտարի համար, որքան կկազմի սուբսիդավորված գումարը, որքան հատուցվող գումարը եւ որքան ապահովագրությունից հետո փոխհատուցման ընթացքում չվճարվող գումարի չափը։ Նարեկ Հովակիմյանն անդրադարձավ նաև ապահովագրման տեսակներին եւ ժամկետներին։ Առայժմ ընդգրկվել են մի քանի ռիսկեր, այդ թվում կարկուտ, հրդե, ցրտարարություն։ Գյուղացիական տնտեսությունները կարող են ընտրել ապահովագրման միայն մի ռիսկ կամ բոլոր ռիսկերը միասին։ Առաջին պայմանագրի մասնավոր են բոլոր ռիսկերը, իսկ առաջացողն փոթակին տավուշ ձորում ու վարձում մասնավորը մենք կարող ենք դրել։ Այնտեղ կարողանալ են դառնալ դեր այս փուլի մասնակից։ Այս ելնելով այս ապահովագրական ծածկից, որը դուք ընտրելու եք, եւ այն փաստացի վնասից, որը դուք ունենալու եք, տեղի ունենալու ձեր փոխհատուցումը։ Հիմա բացատրեմ դա ոնց է գործելու։ Նաեւ խոսեմ ինչպես է դուք, ինչպես է վճարվելու այն պայմանագրի արժեքը ելնելով ռիսկային գոտիներից, որը մշակվել է 1964 թվականից մինչև հիմա Հիդրոմետից հավաքված տեղեկատվության հիման վրա։ Այսինքն մի ռիսկային գոտի կա, այդ ռիսկային գոտիները կախված են ձեր ցանկատարածության գտնվելու վայրից։ Գոյություն ունի մի ռիսկային գոտի, որտեղ կարկուտի հավանականությունը քիչ է, եւ մի ռիսկային գոտի, որտեղ կարկուտի հավանականությունը շատ է։ Հետևաբար կապված ռիսկային գոտու ստատանվելու է այն գումարը, որը վճարվում է պայմանագրի ձեռքբերելու համար։ Ֆերմերները ապահովագրության ներդրման ծրագրից գոհ են, ասում են անհրաժեշտ գործընթաց է։ Քարակերտի Անտոնյան օրինակ 25 հեկտար հողատարածք ունի, 15-ը խաղողի, 10-ը ծիրանի։ Այս տարի կփորձի ապահովագրել 10 հեկտարը, ֆինանսական միջոցների խնդիր է։ Ծրագիրը շատ լավ է, ինչ որտեղ օգնում է, ոչ թե ամբողջովին փոխհատուցում է, բայց թե այնպես շարժվելու տեղ է թողնում։ Ճիշտ ասած, այս պահին ես պատրաստ չեմ լինի, քանի որ գումարը կանխիկ, ինձ թվում է, բոլոր գյուղացիներն էլ կանխիկ գումարներ չունին, որ ասենք կարողանա տանի մուծի բանը, ինձ թվում է պետք դրա մասին կենտրոնական բանկը մտածի փոխհատուցում տա։ Ոնց որ ասենք պայմանակերով վարկ տան հենց ապահովագրողին մեր անունով, եթե կարգադահարություն եղավ, ապահովագրական գործակալությունը մնացորդը կմուծե իր հաշվին, իսկ եթե չի լինի, ուրեմն գյուղացին ինքը պարտավոր է բերքավակից հետո տանի պարտավորություն վերցնի իր վրա, տանի մուծի, որպեսզի կարողանանք շարժվել։ Ամեն դեպքում կփորձեք գոնե ասենք 1-2 հեկտար։ Երևի փորձեմ մի 10 հեկտարի սամաններում, տեսնենք ինչպես կլինի։ Ապահովագրությունը արդեն օգուտ կտա ինձ թվում է, եթե 50%-ը պետության կողմից սուբսիդավորվում է, կոնկրետ նշված հեկտարին 54,000 դրամի 50%-ը պետք է բնակիչը վճարի։ Այսօր եթե չվճարի էլ, հաջորդ օրը կարկուտ գալուց արդեն ինքը էլ չի կարա, ճիշտ ասած, մեղքը իր մեջ պատի մանգա։ Եվ եթե ապահով բանա, շատ լավ է։ Արմավիրի մարզպետարանի գյուղվարչության պետ Արթուր Այվազյանը վստահ է, գործընթացը իրապես օգուտ կբերի գյուղացիական տնտեսություններին։ Առայժմ ոչ բոլոր մշակաբույսերի համար սկսված ապահովագրությունը ժամանակին կընդգրկի բոլոր տեսակները եւ այդ ժամանակ առավել կարտահայտվի ծրագրի արդյունավետությունը, ասում է մարզի գլխավոր գյուղատնտեսը եւ ավելացնում. մշակաբույսերի ընտրությունը կատարվել է հաշվի առնելով ծավալով ավելի մեծ հողատարածքների եւ արտադրանքի քանակը։ Արմավիրի մարզում ծիրանի եւ խաղողի այգիները մեծ տեղ են զբաղեցնում։ Իմ կարծիքով առաջին փուլի համար այո, քանի որ եւ ծիրանը եւ խաղողը մեր մարզի համար այն ակտուալ կոտուրաներն են, որ իրենց ցանկատարածություններով մեծ տարածք են զբաղեցնում եւ նպատակահարման են գտնում ճիշտ, բայց ծրագրի արդարացումից հետո իմ կարծիքով ճիշտ կլինի ապահովագրել բոլոր կուլտուրաները։ Առաջարկող պայմանները ձեր կարծիքով հայտարարում գյուղացիական տնտեսությունների համար հնարավոր են, հասանելի են։ Այսինքն պայմանները հասանելի են, թե գոհ կլինի գյուղացին, ես գտնում եմ, որ ծածկույթի շեմը, եթե ավելի բարձր ծավալներ ընդգրկեր, ավելի ճիշտ կլիներ երևի։
Նարեկ Հովակիմյանն անդրադարձավ նաև ապահովագրման գումարի չափին, նրա կարծիքով չնայած սահմանված գումարը չի կարող համեմատվել ակնկալ ողբերգի գումարի չափին, բայց կարող է հատուցում համարվել մշակության համար ներդրված ամբողջ գումարի և ակնկալ ող եկամուտի 20-30% չափով։ Պարոն Այվազյան, այնուամենայնիվ ապահովագրության այս տարբերակը կարող ենք իդեալական համարել կամ իդեալականին մոտ համարել։ Հարցը հասկացա միանգամից, ես ասենք իդեալական համարել չի կարելի բնականաբար, այս համակարգը, քանի որ նոր է, մենք բոլորով էլ ողջունում ենք, սա միայն հնարավորություն է տալիս ծախսերի փոխհատուցում, ի՞նչ է դա նշանակում, դա հնարավորություն է տալիս ֆերմերին, որպեսզի հաջորդ տարի հնարավորություն ունենան նույնպես գյուղատեսական աշխատանքները շարունակել։ Իսկ իդեալականը կլներ այն տարբերակը, որ ապահովագրվեր ոչ թե ծախսերը, այլ ապահովագրվեր ամբողջ կորցրած եկամուտը։ Իսկ ամբողջ կործած եկամուտի փոխհատուցման դեպքում արդեն հնարավորություն կտար ոչ միայն շարունակելու, այլև ընդլայնված վերարտադրություն կազմակերպելու և զարգացնելու գյուղատեսությունը։ Հուսով եմ, որ մի քանի տարի հետո մենք ունենանք նաև այդպիսի իդեալական ապահովագրական համակարգ։ Նալբանդյանում կան գյուղացիական տնտեսություններ, ովքեր արդեն որոշել են, որ պիտի ապահովագրեն իրենց հողատարածքները, պարոն Մկրտչյան։ Ժողովուրդը պատրաստ է, բայց դեռ ծանոթ չեն կանոնադրությանը, թե ինչ պայմաններով կապահովագրվեն և այլը։ Ես հույսով եմ, որ անպայման պարտադիր կերպով մարդիկ անպայման կապահովագրեն իրենց եկամուտները։ Որտեղից կարող են ծանոթանալ ընդհանրապես կարգին ձևին։ Կան համապատասխան էլեկտրոնային հասցեներ, բայց մենք մարզպետանում քննարկում արել ենք, իրազեկվել են, ցանկացածը կարող են դիմել համայնքներին, համայնքները կարող են դիմել մարզպետանին, մենք ավելի լիարժեք և օպտիմալ ներկայացնել ծրագիրը, որպեսզի իրանք հնարավորություն ունենան կարճ ժամկետում այդ գործընթացը իրականացնել։ Ես օգտվելով արդից նաև ցանկանում եմ նշել, որ ուրեմն այդ ապահովագրելու ժամկետներն են համարվում 2020 թվականի համար, այս տարվա սեպտեմբերի 30-ից մինչև մարտի 25-ը կարգտահարության համար, 2020-ի մարտի 25-ը, իսկ ծրտահարության համար սեպտեմբերի նախորդ տարվա, այս տարվա սեպտեմբերի 30-ից մինչև 2020 թվականի փետրվարի 15-ը արդեն ծրտահարության համար։ Այդ ժամկետներում մենք խնդրում ենք, որպես իրանք դիմեն և ապահովագրեն իրանց հողատարածությունները։ Մեր ապահովագրական ընկերությունները սպասում են, պատրաստ են գործընթացը լիարժեք իրականացնելու համար։ Ինչքան ժամանակա պահանջում այդ գործընթաց մոտավորապես ունենք։ Ժամկետները խախտելու դեպքում այլևս կարծիքով չէ արդեն։ Ինչի՞ ավը պատահական չեն դրված, որտև կարգտահարություն միջ ընթացքում կարգտահարություն դրվում է մարտի 25-ից հետո, իսկ ծրտահարություն դրվում է չէ, հնարավոր է հինդրի և մարտին և ապրիլի առաջի 10-օրյակներին, դրան հնարավոր ժամկետներ են դրած, որ միջև դրան սկիզբը արդեն ավարտված դիալոգ։ Իսկ հատուցումների համար ժամկետներ դրված են, թե դրանք անհատական մոտեցումներով են արվում։ Փոխհատուցումը նշեմ, որ եթե աղետը տեղի է ունենում այդ ծաղկման ընթացքում, բերքի սկզբնական ձևավորման շրջանում, և նաև այն դեպքում, որ եթե ընդունենք կարգտարության կամ ծրտահարության դեպքում 100%-ով է վնասվում, ապա փոխհատուցումը կատարվում է անմիջապես։ Իսկ մնացը, եթե աղետը տեղի է ունեցել հասունացման, բերքի ձևավորման շրջանում, ապա հատուցումը կատարվում է բերքահավաքից հետո։ Կա վիճակագրություն, որ արդեն իսկ հայտնվել են ծրագրի շահառուներ այս թվով։ Մարզում ես ասի, այսօր հետաքրվել են 5 հոգի արդեն հայտ են ներկայացրել սկզբնական շրջանում, որպեսզի ապահովագրեն իրենց հողատարածությունները։ Հայկական սովորության համաձայն միայն վերջին օրերին, հա։ Դա մուրաց հաղորդումը նույնպես կնպաստի, որ ժողովուրդն ավելի իրազեկ լինեն և ժամկետներում դիմեն և ապահովագրեն իրենց հողատարածությունները։ Այո, օրինակ ձեր կարծիքով այդ երկու ռիսկերի դեպքում նորմալ է, որ թեկուս փորձնական շրջանում, բայց երկու ռիսկերն են ապահովագրել։ Դե հիմնականում մեր մարզին բնորոշ է երկու ռիսկերն են, հիմնական մեզ վնասներ կրում ենք դրանից, բայց տարիներ եղել է, որ վնաս կրել ենք ջրհեղից, երաշտից, բայց կուզենայինք նաև ավելի հարմար կլիներ, եթե կայանան ապահովագրական ընկերությունները, հետագայում մնացած ռիսկերն են նաև կուլտուրաների տեսակի ավելացման զուգընթաց նաև մյուս ռիսկերն ապահովագրվել արդեն։ Այո, օրինակ համայնքների ղեկավարների հետ քննարկումներ այս թեմայով, լսումներ եւ այլն եղել են։ Մարզպետարանում դա կազմակերպվել է համայնքի ղեկավարների մասնակցությամբ, ծրագրի ներկայացուցիչները մարզպետարանում ներկայացրել են այդ ծրագիրը։ Ձեր կարծիքով այս տարբերակը ապահովագրությունը կարող է ապահովել գյուղատնտեսության զարգացում։ Խնդրեմ, պարոն Մկրտչյան։ Անպայման։ Զարգացում
կլինի, որ որ ֆերմերը չտուժվի։ Չտուժվի ինչ առումով, այսինքն եթե մարդը ունի ծիրանի այգի, սալորի այգի, խաղողի այգի, մի քանի տեսակներ կան, որ ընդհանրապես բերքը կարա մարդը ամբողջ տարին չստանա. ծրտահարություն, կարկտահարություն, երաշտ ու հիվանդություններ։ Հիմա դրա հետ կան նաև նորից հարցեր, որ հիմա ասենք ընթացքում արդեն ցույց կտան, առանց ապահովագրության գյուղատեսությունը ուղղակի հնարավոր չի, որ զարգանա, ուղղակի հնարավոր չի։ Ես նշեցի նախորդ հարցի ժամանակ, եթե ծախսերն են փոխհատուցում, դահանորություն է տալի գալող տարին նույնպես սկսել շարնակել, իսկ նայված վերարտադրություն և զարգացում ապահովելու համար, ես նպատակարար եմ գտնում ամբողջ կործած եկամուտի ապահովագրություն։ Ես չեմ կարող պատասխանել, հույսով ենք և ցանկանում ենք։ Շնորհակալություն։ Այո, օրինակ հետագայում, երբ որ ծրագիրը լիարժեք հունի մեջ մտնի, այս տարի, այս վերջին ամիսներին Արգավանդ համայնքում, եթե չի բուժանյութերի սխալ հետևանքով էր, նման դեպքերում նման ռիսկեր կհաշվարկվեն, չեն հաշվարկվեն, դժվար թե, չեմ կարծում։ Իսկ այս դեպքում պատասխանատուն ո՞վ է դա։ Այդ դեպքում պատասխանատուն պետք է դա, ուրեմն, դատական գործ հարուցվի, իրավական գնահատական տրվի, մեղավոր կողմին գտնեն, որ այո, միանշանակ իմ կարծիքով։ Շնորհակալություն։ Եվ մեր նախադասությամբ ինչ կտա ապահովագրությունը գյուղացիական տնտեսություններին և ինչքան ժամանակ ունեն, որպեսզի մտածեն և որոշեն։ Մտածելու ժամանակ դեռևս ունեն, բայց ուշացնել չի կարելի, իմ նշած ժամկետներից ընթացքում պետք է պարտադիր ուրեմն դա իրականացնեն։ Իմ կարծիքով այդ վճարվող գումարները այնքան էլ մեծ գումար չէ, և միայն այդ մտածմունքը, որ սա ցրտահարություն կլինի, կարկտահարություն, դրանից ձեռք ազատելու դեպքում, ձեռք բազատելու դեպքում, ինձ թվում է ամեն ինչ նորմալ կլինի արդեն։ Հանդիպման ընթացքում մարզպետարանում, երբ տեղի ունեցավ հանդիպումը, գյուղացիներից մեկը, ով 20 հեկտար հողատարածք ուներ, ես կոնկրետ հիմա չեմ հիշում, որ համայնքից էր բնակիչը, խաղող, 10 հեկտար խաղող, 10 հեկտար ծիրան, և նրա կարծիքով արդեն 20 հեկտարի համար գումարը բավականին մեծ էր կազմում, և առաջարկ ուներ, որպեսի ապահովագրման վճարը ևս վարկի տեսքով տրամադրվի, այսինքն եռակողմ պայմանագրի միջոցով վարկ ստանալ և ապահովագրել, ենթադրենք մեծ հողակտորների դեպքում, հա, հողատարածքը հնարավոր է նման բան։ Իմ կարծիքով այնքան էլ բարդ բան չէ, հնարավոր է, բայց ես համակարծիք չէ, որ շատ մեծ գումար է բռնում, օրինակ ես կա այսօր եւ այդ 20 հեկտար խաղողի համար հաշվել ենք, 20 հեկտար խաղողի այգու համար, ուրեմն ամենաբարձր շեմը ընտրելու դեպքում 1.800.000 դրամի շեմը ընտրելու դեպքում վճարի չափը կազմում է 3.200.000 դրամ, իսկ 20 հեկտար խաղողի այգին ապահովագրելու համար իմ կարծիքով այդքան էլ մեծ գումար չի, եթե ինքը այս պահին նեղում է գումարի չափից, նաև կարելի է ընտրել, մտածել և ընտրել նաև այդպիսի տարբերակ։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, մեր հաղորդումը մոտեցավ ավարտին, մենք զրուցում էինք գյուղապահովագրության ներդրման ծրագրի մասին, և իմ հյուրերն էին Արմավիրի մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Արթուր Այվազյանը և Նալբանդյան համայնքի ղեկավար Գրիգոր Մկրտչյանը։ Շնորհակալություն ձեզ նույնպես, ցտեսություն և ամենայն բարիք։